Կարդամ մեր սահմանադրության առաջին հոդվածը, հա՞, համաձայն Հայաստանի Հանրապետության առաջին հոդվածի, Հայաստանի Հանրապետություն ինքնիշխան, ժողովրդավարական, սոցիալական, իրավական պետություն է։ Սոցիալ-իրավական պետության հիմնախնդիրներից է, ի թիվս այլոց, ապահովել սոցիալական համերաշխությունը։ Այն նախագիծն ուղղակիորեն, սոցիալական համերաշխությունը և դրանով իսկ խարխլում է պետության հիմքերը։ Ինչ է դա նշանակում, ժողովուրդ։ Հասկացեք, ժողովուրդ ջան, այս նախագիծը նույնպես հերթական ապազգային նախագիծն է, ապազգային քայլերն է, բոլոր այն քայլերի, որը ներկայ իշխանությունը արդեն որ երրորդ նախագիծն է, որ ինքը դա իրականացնում է։ Սենց ասենք, հա, երբ որ նման նախագիծ գալիս է, հանկարծ Աստված չանի, վավերացվի, սա նշանակում է ի թիվս շատ հանգամանքների, եւս այն, որ մեր բանակում ուրեմն ծառայողները պետք է լինեն անճար մարդիկ, նրանք, ովքեր անճար են, այսինքն երկրի պաշտպանի, երկրի պաշտպանության պաշտպանությունը բարոյազրկվում է, երկրի պաշտպանի կերպարը, երկրի պաշտպանության այդ գաղափարը բարոյազրկվում է։ Նույն ժամանակ, գիտեք, բանակը պետք է ոչ թե ֆինանսավորվի անձերի կողմից, բանակը ֆինանսավորվում է Հայաստանի Հանրապետության բյուջեից, այսինքն դուք փորձեք ընդ նախագծեր առաջ բերեք, որպեսզի կարողանաք դրանով իսկ լավացնել սոցիալ-տնտեսական վիճակը, որպեսզի կարողանաք դարձնեք այնքան բարենպաստ բանակը ծառայելու համար, յուրաքանչյուր երիտասարդի համար այնքան ցանկալի, որ երիտասարդը ուզի ծառայի, մեծ հաճույքով ուզի ծառայի։ Պատկերացնում եք, եթե 10 միլիոն մեկը տալիս է, այն մյուսը չի տալիս, ի՞նչ է դրանից դուրս գալիս։ Կամ այն մյուս մարդը պետք է տունը վաճառի, կամ տունը դնի զալոգ, այսինքն յուրաքանչյուր տարբերակում միևնույնն է, խնդիրը մնում է քաղաքացու ուսերին։ Բա մեր իշխանությունը ինչի համար է, այսօրվա կառավարությունը ինչի համար է, այսինքն պրինցիպի պետք է չի զարմանալ, որովհետև բարձր ամբիոնից մեր վարչապետը հայտարարեց, որ իրանք պաշտպանում են միայն գեյերին և սեռափոխվածներին, իրանք երկրի պաշտպանություն, ազգային գաղափարախոսություն, ազգային ողնաշար, իրանք ազգային մեր տեսակը, դա պաշտպանության կարիք չունի, դա նորից թողում են ժողովրդի վրա, դա նորից թողում են, ոնց որ ասում էին, Արցախը դուք եք որոշում, Արցախի խնդիրը, ժողովուրդ ջան, դուք եք որոշում, Ամուլ սարի խնդիրը դուք եք որոշում, բանակի հիմա մատակարարումը, բանակի ֆինանսավորումը էլի դուք եք որոշում, բա դուք ինչ եք որոշում, դուք ինչի համար եք տեր, տերեք մենակ գեյերի համար, սեռափոխվածների համար, որին էլ դուք կոնկրետ վարչապետը բարձրաձայնեց ու դա հայտարարեց, որ ինքը պաշտպանում է գեյերին ու սեռափոխվածներին։ Ես չեմ զարմանում այսօրվա իշխանության այդ հերթական քայլերի մասին, ժողովուրդ, Իսրայելը լինելով Իսրայել, նման օրինագծեր երբեք իրան թույլ չի տվել, նույնիսկ մտածել, այնտեղ այնպես իրավիճակը ստեղծված, որ նույնիսկ կանայք են ծառայում, իսկ մենք մեր աշխարհագրական դիրքից ելնելով, մեր մշտապես պատերազմի իրավիճակում լինելով, մշտապես հակառակորդներ ունենալով, հակառակորդներ, որոնց միշտ երազանքն եղել բնաջնջել մեր երկիրը, մեր պետությունը, հայ ազգը, ամբողջովին բնաջնջել, թուրքասերներին եւս ասեմ, ուրեմն նոյեմբերի 27-ին Ստոկհոլմյան Նորդիկ Մոնիթոր կենտրոնը հրապարակել է 2016 թվականում գաղտնազերծված մի փաստաթուղթ, որն ուղված է Թուրքիայի զինված ուժերի գլխավոր շտաբին, կարծում եմ դրա մասին բոլորը տեղյակ եք, լրագրողները, բայց հասարակությունը չգիտեմ ինչքանով է տեղյակ։ Տեղեկատվության համաձայն 2001 թվին Թուրքիան Հայաստանի դեմ օթային հարձակում էր պլանավորում, հասկանում եք, անկախ նրանից դա իրականություն էր, իրականություն չէր, այսինքն նման փաստաթուղթ կար ներկադրության, թե չէ, կամ այդ փաստաթուղթը
հենց ինքը այս փաստաթուղթը չի իրականը, որտեվ ես չեմ բացառում, որ Թուրքիան միշտ ունեցել է նման ծրագիր, ու եթե որևիցե մեկը մի քաղաքացի կա, որ կարող է մեզ համոզի, որ նման ծրագիր չունի Թուրքիան, սեր ու խաղաղությունը կարոզում ու ուզում է միայն սիրել ու խաղաղ ապրել հայերի հետ, ես իրականում չեմ հավատա ու կարող եմ մի քանի տասնյակ փաստեր բերել, որ դա չի եղել, չկա ու չի կարող լինի։